Հաղորդման աճակից առաջին AM Պրոֆիլակտիկ միջոց խոզի գրիպով եւ ընդհանրապես գրիպով վարակվելուց խուսափելու համար։ Կատարում են քթանցքերի լվացում աղաջրով։ Եթե նույնիսկ ալարում եք հասնել դեղատուն գնելու համար հատուկ աղային լուծույթը, ուրեմն այն կարող եք պատրաստել տանը կերակրի աղով։ 1 լիտր երածված ջրին ավելացնում ենք 1 թեյի կթալ կերակրի աղ եւ խառնում։ Այստեղ հրավիրում եմ ձեր ուշադրությունը, որ 1 թեյի կթալ աղը բավական է խառնուրդի համար։ Թողնում ենք, որպեսզի խառնուրդը հովանա, այնուհետև վերցնում ենք հարմար թեյնիկ կամ ինչ-որ տարա եւ կրկնում ենք պրոցեդուրան այնպես, ինչպես պատկերված է տեսանյութում։ Պրոցեսը կարևոր է կատարել մարմնով ձգված դեպի առաջ, որպեսզի աղաջուրը չթափանցի լսողական խողովակներ։ Սա հարկավոր է կատարել օրը 2 անգամ եւ հավատացած եղեք, բավականին արդյունավետ միջոց է։ Այսքանը, առողջություն բոլորին։ Բաժանորդագրվիր մեր YouTube-յան ալիքին, որպեսզի առաջինը դիտես ժողովրդական բժշկի նոր թողարկումները։ Իդեպ, եթե գիտես հետաքրքիր ժողովրդական դեղատոմսեր, ապա շարադրիր այն այս վիդեոյի տակ և գուցե հաջորդ թողարկումը պատրաստենք հենց քո բաղադրատոմսով։